Եր պիեզամուսնուցեսը բարանվեցի, դուրս եկա տանից, ոչ մի տեղ չունեի, ոչ մի ապահովություն չունեի դուրս գալու։ Քուրիկս խորհուրդ տվեց, որ դիմենք կանանց աջակցման կենտրոնում, իրենք մեզ կօգնեն ինչ-որ բանով կաջակցեն։ Ես դիմեցի իրենց և իրենք ինձ թե հոգեբանական, թե իրավաբանական և թե ապաստարանով ինձ օգնեցին։ Ծանոթացրեցին իմ իրավունքների մասին, հոգեբանի ու սոցիալական աշխատողի հետ աշխատելուց հետո իմ մոռացված անձը ես հասկացա, որ առողջ ընտանիքը ուրիշ կերպ է նայվում, ու իրանց խորհրդատվությամբ, իրանց օգնությամբ իրենք ինձ օգնում են, որ ես ունենամ առողջ ընտանիք։ Ապահով տանը ես ինձ ապահով եմ զգում։ Ընտրություն չունեի, երևի թե նորից նույն վախի, նույն իմ անտեղյակ լինելու իմ իրավական, իմ անձնական խնդիրներից, նորից երևի թե նույն ընտանիքում վերադառնայի, նորից նույն ընկճված վիճակը, նույն ծեծի, նույն մեկուսացված վիճակի մեջ։ Հիմա ապագայիս համար նպատակներս, որ ինքս կայանում, ես իմ հնարավորություններով, իմ սեփական մտածելակերպով կարողանամ դաստիարակել երեխաներիս, ունենամ նորմալ ընտանիք։